Տոնական օրվա առիթով այսօր հորիզոնի տաղավար ենք հրավիրել պատմական գիտությունների թեկնածու Երևանի պետական համալսարանի դոցենտ Մհեր Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Ընդրեմ։ Ընդհանրապես պատմաբանները այսպես հաճախ մեղադրում են հասարակությանը կամ նաև մեզ լրագրողներին, որ այսօր տարբեր սխալ ընկալումով է ներկայացվում։ Հիմա մայիսի 28-ը անկախության տոն է, թե հանրապետության տոն, ինչպես կարող ենք բնութագրել տոնը։ Մի քիչ մեղադրանքները չգիտեմ, բայց կա օրենք, օրենքը հստակ հռչակում է, որ այսօրը հանրապետության տոնն է, ընդհանրապես որպես այդպիսին, որովհետև մենք իբրև պետություն, առաջին հանրապետությունը հենց ունեցանք մայիսի 28-ին, և առաջին հանրապետությունը հրճակելով ընդհանրապես այդ համակարգին անցում կատարեցինք, սա էր, որ կոնկրետ վերաբերում էր հանրապետությանը։ Պատմության մասով պիտի ասեմ, որ հանրապետության կերտումը ևս մեզ համար շատ կարևոր խնդիր էր լուծում։ Գիտեք, մենք շատ հաճախ ավելի շատ ուշադրություն ենք դարձնում, թե քանի տարի գոյատևեց այդ հանրապետությունը, 2 տարի, թե 20, թե 50, բայց ի վերջո 900 տարվա, այո, ոչ միայն 900 տարվա խնդիրներ, այլ թե հետո ինչ եղավ, որովհետև այդ 2 տարին մեզ համար ապահովեցին հետագայում խորհրդային Հայաստան, որը թեկուս թվացյալ, բայց անկախ կարգավիճակ ուներ, ի տարբերություն այն հանրապետությունների, որոնք մտան Ռուսաստանի խորհրդային, Ռուսաստանի կազմի մեջ, եւ այս իրավական կարգավիճակը մեզ համար շատ մեծ գին արժեցավ, որի համար պայքարը այդ 2 տարին էր, որ մենք տվեցինք իբրև Հայաստանի առաջին հանրապետություն։ Պարոն Հովանեսյան, մինչեւ հանրապետության, մինչև անկախության հռչակումը մի քանի օր շարունակ Սարդարապատի, Ղարաքիլիսայի, Ապարանի հերոսամարտերում հայ ժողովուրդը, մենք գիտենք, փաստացի հաղթեց այն թուրքական բանակին, որը օրինակ Գալիպոլիում ջարդել էր ֆրանսիական, անգլիական զորքերին։ Կարող եք ասել, ինչպես տեղի ունեցավ դա, ինչի շնորհիվ կարողացան հայերը հաղթել։ Մի քիչ համեմատականները չէի ուզենա այդքան կտրուկ ասել, բանակը նույնն էր, այո, բայց այն զորավ միավորումները, որոնք մեր դեմ էին դուրս եկել, այդքան էլ մեծ տարբերություն չկար թվակազմից, այստեղ պետք է անկեղծ լինենք։ Եվ երկրորդ, թուրքական բանակային հրամանատարական կազմը ընդհանրապես լուրջ չէր ընդունում, որ հայերը որևէ լուրջ դիմադրություն ցույց կտան, պատճառը շատ պարզ էր, պատկերացրեք, երբ արդեն Թուրքայաստանի դեկրետից հետո պարզ էր դառնում, որ մենք ըստ էության կորցնում ենք արմատյան Հայաստանը, և թուրքերը կտրուկ արագությամբ առաջ էին գալիս, ճակատը լքեցին 200,000-ից ավելի ռուսական զորքերը, ցարական բանակի ռուսական զորքերը, որոնք ընդհանուր գծով 720 կիլոմետրի վրա էին կանգնած։ Հիմա պատկերացրեք, այստեղ մնացին ընդամենը 10-12,000 կամավորականներ, ֆիդայական գնդի այսպես կազմ, և հանկարծ այսքանը պետի դիմակայեր ընդհանուր առումով 300,000-անոց թուրքական բանակի, անշուշտ այդքանը չէ, որ եկավ Սարդարապատ, և թուրքերը մտածում են, որ հայերը լուրջ որևէ դիմացություն ցույց չեն տալու, այստեղ պետք է ասեմ, որ մեր զորահրամանատարական կազմը, Սիլիկյանի փայլուն միտքը այստեղ շատ լուրջ և կարևոր լուծումներ տվեցին, և նաև մեծ անznազողություն կար, մարդիկ գիտակցում էին, որ այլևս նահանջելու տեղ չկա, և այս միասնականությունը, որ նաև կերտվեց, և այն հրահանգները, կոչերը, որ հնչեցվեցին նույն Արամ Մանուկյանի կողմից և այլն, ուղղակիորեն սթափեցրեցին ժողովրդին, մարդիկ հասկացան, որ սա կարող է լինել ոչ թե ինչ-որ մի հերթական ճակատամարտ, սա կարող է լինել վերջը։ Եվ այդ վերջին ճակատամարտը ինչ տարածքի վրա, այսինքն ինչ տարածք էր Հայաստանի Հանրապետություն որպես այդպիսին դարձնում։ Հայաստանի Հանրապետության համար այդ ճակատամարտը ես ավելի շատ կասեի, որ տվյալ պահի խնդիր էր լուծում, որովհետև այդտեղ չէին գնում կռվելու, որ մենք անկախություն ենք ձեռք բերում։ Ի վերջո եկեք չմոռանանք, որ մայիսի 21-22-ին դեռևս խոսել անկախության մասին լուրջ չէր, որովհետև կար միասնական Անդրկովկասի դեմոկրատական այդ ֆեդերացիա կոչվածը, փոխարենը մարդիկ կռվում էին, որովհետև բանակցություններ էին ընդանում Բաթումում, և այդ բանակցությունների ժամանակ թուրքական կողմը անընդհատ պահանջատիրական քայլեր էր ձեռնարկում և փորձում էր ամրագրել դա ռազմական գործողություններով։ Կասեցնել Սարդարապատում նշանակում էր հաղթանակ տանել դիվանագիտական դաշտում, բայց արդեն մայիսի 26-ից սկսված Վրաստանի անկախություն, ապա Ադրբեջան կոչված պետության հայտարարություն անկախության
ցույց տվեցին, որ մենք այլ ելք չունենք, քան գնալ դեպի անկախություն։ Մյուս կողմից Սարդարապատի հետ կապված կուզենայի հավելել, որ շատ հաճախ մենք մոռանում ենք, որ Սարդարապատը նաև որոշակիորեն կասեցրեց դեպի Բաքու սրընթաց գրող կազմակերպող թուրքական զորքի առաջխաղացումը, որը նաև մի մասով Վրաստանի ուղությամբ էր շարժվում, իսկ Բաքուն գravelով, որը տեղի ունեցավ արդեն քիչ ուշ 18-ի սեպտեմբերին, թուրքերը ըստ էության լուծում էին իրենց երբեմնի երազանքը, պանթուրքական այդ ծրագիրը, ճանապարհը բացելով դեպի Միջին Ասիա։ Սարդարապատը սա դանդաղեցրեց եւ նաեւ հետագայում այն ծավալները, որ պետք է լինեին Բաքվում, այդքան չեղան։ Առաջին Հանրապետության հիմնումից մինչև ավարտ, այդ երկու տարվա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը ինչ տարածքով սկսեց, ինչ տարածքով ավարտեց։ Համարյա 12000 քառակուսի կիլոմետր տարածք էր, ընթացքում արդեն երբ որ առաջին համաշխարհայինում պարտություն կրեցին քառակուսական երկրները եւ Հայաստանը եկավ 60000-անոց համարյա քառակուսի կիլոմետր տարածքի, Սևրի պայմանագրով մոտավորապես դրան ավելացվում էր 90000 քառակուսի կիլոմետր եւ գրեթե կիսով չափ մենք մեծ հայքի տարածքը վերադարձնում էինք ըստ էության, որը ինչպես գիտենք տեղի ունեցա, որովհետեւ Սևրը մնաց թղթի վրա պարզապես։ Իսկ դե ֆակտո փաստացիորեն հայկական զորքեր արդեն 20 թվականի դրությամբ մոտ 60000 անոց քառակուսի կիլոմետր տարածք էին վերահսկում այս կամ այն չափով։ Այստեղ նաև որոշակի վերապահում անենք, որովհետև այսպես կոչված վիճելի տարածքներ էին համարվում Ջավախքը, Լոռին, Զանգեզուրը, Նախիջևանը եւ Արցախը, որտեղ հակամարտության այսպես թեժ վիճակը շարունակվում էր։ Ի վերջո 18 թվականի դեկտեմբերի 5-ից մենք Վրաստանի հետ պատերազմի մեջ էինք մինչև 31 դեկտեմբեր, իսկ Ադրբեջանի հետ, ինչպես գիտենք, այս ռազմական գործողությունները շարունակվեցին ընդհուպ խորհրդայնացման ընթացքում, ավարտվելով արդեն որոշակի այսպես զիջումային տարբերակով Չակերտավոր անշուշտ, որտեղ Արցախը համապատասխան կարգավիճակով մտցվեց Ադրբեջանի կազմի մեջ Նախճևանի հետ եւ Զանգեզուրը մեզ մնաց։ Սրա հետ մեկտեղ է, որ խոսում ենք այդ 60000-ի մասին։ 19 թվականի մայիսի 28-ին նաև, եթե չեմ սխալվում, Միացյալ Հանրապետության մասին հրճակվեց։ Ինչ էր դա, դրանից տեղյակ չի մեր հասարակությունը։ Տեսեք, 1918 թվականի մայիսի 28-ի հրճակագիրը, սա մի փաստաթուղթ էր, որը իրականության մեջ մայիսի 30-ին հրապարակվեց, եւ ընդհանուր առմամբ հրճակագիրը շատ ընդհանրական հայտարարության տեքստ էր հիշեցնում, որտեղ խոսում էր, որ հայկական գավառների վրա պետք է հայոց ազգային խորհուրդը վերահսկողություն հաստատի եւ այլն եւ այլն եւ այլ։ 19 թվականի մայիսի 28-ի հայտարարությունը հստակ ուղերձ էր նաեւ միջազգային հանրությանը, որ Հայաստան ասածը դա ոչ թե այն արևելյան Հայաստանի մի պատառիկն է, այլ Հայաստան ասածը դա երկու Հայաստանների, այսպես կոչված արևմտյան եւ արևելյան Հայաստանների միասնական գաղափարներ։ Ի վերջո, եկեք չմոռանանք, որ 1919 թվականի հունվարին արդեն սկսվել էին Փարիզյան վեհաժողովի քննարկումները, բանակցությունները եւ արդեն հասկանալի էր, որ գնում ենք դեպի ապագայի սևեր, այսինքն լուծվում է հայկական հարցը այս կամ այն չափով եւ այս քայլը նաեւ մեր կողմից քաղաքական քայլ էր, քաղաքական քայլ այն առումով, որ մինչ այդ պայմանագրի կնքումը հստակ ուղերձ ուղվեր համապատասխան երկրներին, որ մենք այս ձևաչափում ենք դիտարկելու նաև մեր պահանջատիրությունը, մեր խնդիրները։ Եվ այսօր արդեն 101 տարի անց կամ 19 թվականի Միացյալ Հանրապետության հռչակումից 100 տարի անց, դուք որպես պատմաբան ինչ եք կարծում, ուղերձը, մայիսի 28-ի ուղերձը, Սարդարապատի հերոսամարտի ուղերձը ինչպիսին է պետք է լինի եւ ինչպիսին է մեր հասարակությանը, հայտնի երկում էլ կա սերունդներ, դուք ձեզ ճանաչեք Սարդարապատից, ի վերջո ինչպիսին է այդ ուղերձը։ Ուղերձը ես կարծում եմ հետեւյալը պետք է լինի։ Նախ մենք չպետք է մոռանանք ինչ օրեր ենք մենք անցել։ 3 տարի առաջ ցեղասպանության գործընթաց էր սկսվել եւ շարունակվում էր։ Չպետք է մոռանանք, թե ինչ պայմաններում եւ ովքեր այդ հանրապետությունը կերտեցին եւ ինչ դժվարությամբ կարողացան 2 տարի մաքարել, բարիզ բուն իմաստով մաքարել։ Եվ միայն երբ որ խոսում ենք այս հանրապետության մասին, այս ամենը հիշելով նաեւ կարծիքներ եւ տեսակետներ հայտնենք ու հասկանանք, որ այն սխալները, բաստողումները գուցե որ կային հատկապես արտաքին քաղաքականության դաշտում, այսօր ուղղակիորեն պետք է զուգահեռներ անցկացնելով հասկանալ եւ նույնը չփորձել կրկնել։ Դրանք կային,
դրանք արդեն մատնանշվում էին դեռ այն ժամանակվա իշխանությունների կողմից եւ հետագայում էլ պատմագիտության մեջ մատնանշվեցին եւ այսօր մեզ մնում է պարզապես մի քիչ շատ կարդալ հասկանալու համար հայ-ռուսական հարաբերությունները, Եվրոպայի հետ հարաբերությունները, նույն Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, որոնց մասին ես դες վստահեցնում շատ խորքային նյութ կա եւ հստակ ուղերձներ ունենք մեր պատմության մեջ, որ մնացել է առաջին հանրապետությունից։ Իսկ այն, որ առաջին հանրապետությունը դա մեծագույն նվաճում էր եւ այն մարդիկ, ովքեր կանգնած էին այդ ճանապարհին, այն կազմակերպությունները, կուսակցությունները, կառույցները, առանց բացառությամբ կարելի ասել, որ մեր պատմության մեջ լրջագույն գործ կատարեցին, միայն այն փաստով, որ մենք վերականգնեցինք անկախությունը, սա արդեն մեծ գործ էր։ Շնորհակալություն, պարոն Հովանեսյան, եւ կրկին շնորհավորում եմ ազգային տոնի կապակցությամբ։ Շնորհավոր հանրապետության տոն։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրը պատմական գիտությունների թեկնածու Երևանի Պետական Համալսարանի դոցենտ Մհեր Հովանեսյանն էր։